Сумури цензу рейс, дуса, дуса, та су пюса, пюса, чапи пульса, топи го. Сумури цензу рейс, дуса, дуса, та су пюса, пюса, чапи пульса, топи го. Сумури цензу рейс, дуса, дуса, та су пюса, пюса, чапи пульса, топи го. Сумури цензу рейс, дуса, дуса, та су пюса, пюса, чапи пульса, топи го. Արդյոք սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Բազմաթիվ ընկերների խնդրանքով ու առաջարկով գտանք նպատակահարմար ստեղծել նաև 16+ Ղդիկ շոու և այն հանձնել ոչ սահմանափակ լսարանի դատին։ Անեկդոտներում կբացակայեն հնչող այոյանքները։ Մի խոսքով, բարի դիտում։ Եվ ինչպես ասել է ոմն գիտնական, կինը նման է նռնակի, կալցոն հենց հանես, տանդ կեսը կտանի։ Ուշադրություն, կորել է նախկին ընկերուհիս, գտնողին նատորից ավակցում եմ։ Աղջիկը ու հոսանքը համարյա նույն բաներն են, խի, որովհետև հենց բաց տեղի կպնում ես խփումա։ Կին արմատ ամուսնությունից մոտ մի քանի ամիս հետո դառնում է արմատակալած կին։ Եթե վերլուծենք այն փաստը, որ շունը մարդու բարեկամն է, այդ դեպքում ուրեմն մարդն էլ կնոջ բարեկամն է։ Խզղնած ընկերը զանգում է ընկերուհուն։ Հիշում ես սիրելիս, մի քանի ամիս առաջ կանգնած էինք կամուրջին երեքով, ես, դու ու իմը։ Տղեն SMS-ա գրում Facebook-ով աղջկան. Բարև քուրիկ ջան, կարանք ծանոթանանք։ Աղջիկը գրում է, ի՞նչ գրես, խի՞, լսի գնա գրողի ծոցը։ Ես պայն դու ես գերողը, հիմա ինչ անեմ, գա՞։ Մտերիմ խոսակցությունից հետո տղան աղջիկան հարցրեց SMS-ով. Դու գիտես ես աղջիկա որ մասն եմ սիրում։ Աղջիկը բնականաբար լատինատար պատասխանեց. Որը? Տղան գրեց. Այո, շատ ճիշտ ես, որը։ Կինը փնտրում էր աշխատանք և փորձեց կապ հաստատել գործակալության հետ SMS-ով, թողելով իր տվյալները։ Ադմինիստրատորը պատասխանեց տառասխալով. Ես ձեզ մի փոքր ուշ կհրեմ։ Կինը պատասխանեց. Մի հրի, հրողուն եմ, դու գրի։ Տղայի հեռախոսին եկավ SMS. Արմ ջան, բարև, Անինա, ամուսինս 5 օրով գնացել է Մոսկվա, հարմարացնես զանգի հանդիպենք, կարոտել եմ շատ։ Մեկ էլ բուկվալն 2 վայրկյան հետո ուրիշ SMS է գալու։ Վայ կներեք, համարը շփոթել է, ստղան է գրումը, ոչինչ, փչացած։ Ընկերուհին ընկերոջը SMS է գրում, իհարկե լատինատար գրումը, լսի սիրելիս, տատիկս վարվել է։ Ստղան զարմացած զանգումը գժված ասում է, ոնց տատիկդ վարվել, ասում է, տատիկս չէ, թատիկս։ Խորհուրդ ենք տալիս SMS գրելուց գրել հայատար, ոչ թե լատինատար, որովհետև լատինատար գրելով կարող եք հանդիպել այս նույն խոչընդոտներին։ Աղջիկը երբ ասում է 5 րոպեից պատրաստ կլինեմ, այդ նույնն է, որ զանգում են տղուն, ասում են, երբ տունը կլինես, ասում է 5 րոպեից տուն է կլինեմ։ Երկուսը շարքում են։ Սուրտ եղանակ ալում ես, ընկերուհի իրար հետ քայլելով են ըլլում, մեկ էլ մետ մորքուր գալիս, ասում է, տղա ջան, ասում է, ծաղիկներ գնի ընկերուհուդ համար, ասում է, սուրտ է, ես էլ վերջացնեմ, գնամ տուն, ասում է, հատը քանիս է, որ մորքուր ջան, ասում է, հատը 3000 դրամ, մե մորքուր ջան, տակ հագնվի, տակ հագնվի։ Ես ընկերուհին պատրաստվում եմ, որ եթե ընկերոջը ջրամադրության, մեկ էլ մերը մտնում է նոր սենսան, հայոց երկրի հայ շինարար, ասում է, լավ էլի մամ, թո նորմալ կսվեմ էլի։ Ընկերուհին ընկերոջը ասում է, լսի, գիտես, չէ, ես մեկ-մեկ կարտոշկա մաքրելուց եմ լացում, ասում է, խի կյանքս, ասում է, դե որ սոխը չմտածին ենց խնդիրի իրա մեջը։ Ասում է, սերը դա Աբովյան փողոցը չի, որ միակ օղման է լինի, սերը դա Բաղրամյան փողոցն է, դու չլնես, ուրիշը կլինի։ Ընկերը հարցնում է ընկերուհուն, ասում է, լսի, սիրելիս, իսկ քո կյանքում տղամարդ եղել, հա, ասում է, ոչ, երծվում եմ, երկու տղաների սարև չի եղել։ Ես ընկերը բոբշում ընկերուն սաղուր դավադի տանում էլի, ասում է, կանչի ձերտում, կանչի ձերտում, կանչի ձերտում, մի օր ես ընկերուին զանգում է, ասում է, բոբշում, այսօր երկուսից հետո կարաս գաս, տունը մարդ չի լինելու։ Ես ընկերը ելում երկուսից հետո ապալ տապալ պատրաստված այդմը տենում է, տունը իսկականից մարդ չկա։ Ես աղջիկը սպրտնած գալիս է տուն նորը, ասում է, մամ, ես հղի եմ, ասում է, ինչ իմացար, ասում է, բժիշկը ասեց, ասում է, բա ով է երեխայի հայրը, ասում է, ինչ իմանամ, բժիշկը չասեց։ Ընկեր ընկերոջ ասում է, արայ, ընկեր ջան, ասում է, կնիկս հղի է, ասում է, բա ումից է հղի, որ աղտեր, ասում է, վատ ես, դու աղտես, ասում է, կնիկս հղի է, դու արցնում ես ումից,
Mă rog, nu-i rog, asta e, asta e ca o ghidez. Sars, vă opșim chestia, ari votel, ne-a levat, ne-a luțat lumea, arăci anca, taza harsa, nume, li votel, ne-a levat. Chestia de hană, mă opșim, tasa zaraci, voti himalatali, tasa zarzah, voti himalatali. Mă, aș ce am cohes, aș mă pap ce am cohes, cohes, învață mă slav, când ne ciors votul în aici. Opșim, tagu, mă alum, Sarsu kisul alum, etu men tagu, mă le vom salum, să-l înțeleg cu sine, bărna bară meneli. Ասրանք ոպշում, թյորը պոշման գարիս են տուն սաղ ճամպեն ես հարսն ասմը, լսի ման բայմա ես ոնց են մարդուս աշկերի մեջ նայելու բան ասմ սնենց, կիսուրը արսին ասմա, է հարս ճան, չգիտեմ դու ոնց նաղդի ես 7-ին ու 45-ին է գգնամ Ես հարսը լուստրեն լվալու ծալնում, սրպելու ծալնում, կեսրերը գալի աշկակցում է յուպ գիտակի ստենում հարսը տարոսիկ չի հակե։ Ասմ այ հարս, պետքի տարոսիք չես հակե։ Ասմ արա դուք է գժվծրիկ ես հակնում եմ տաղետ հանում է։ Ոպշմ, տղեն պսակվում այթում է խոպան, հարսը մնում է կեսրարի կիսուրի հետ։ Մի շապատ հետո ոպշմ, մեկ կեսրարը տենում է հարսը տան մեջ տգլորման է գալի։ Ասմ այ հարս չասկեցախ ես տգլորման գալի, ասմ պապ ջան տգլոր չեմ ասում, այս թափանցիկ խալաթը ոպշմ, տղետա Ռուսաստանից ուղարկել։ Հաջորդորդ է գալի տենում է պարան է ոպշմ, իրականիկն է տգլորման գալի տան մեջ։ Ասմ այ կնիկ երեք հարս էսօր դու դուք ես տգլորման գալի, ասմ այ մարդ ասմ այդ խալաթից տղետ ինձ էլ է ուղարկել։ Մամոթ համոթ կեդինը մտնես հարթուկի նոր հաքի։ Մարդը գալիս է տուն տենում է կնիկը կիսուրին ոպշում դրել է ուսերին տունը ավել անում, ասմ այ այ կնիկը ասմ այս չջոգ եմ, ես ինչ մոմենտա, ասմ դրել եմ ստե, որ աշկես չերևա։ Սարսանիքի ժամանակ հարսին ոպշում վզնոց ժամացույց են նվերտված էլում, ոպշում կցած վզին մանը գալի ես կեսրարեր, ոպ են մեկ գալիս է ոպշում մաշկը կցում ես հարսի դոշերին, ասմ հարս չան միա ջրամը նայեմ, էթում գալի հարս չան միա ջրամը նայեմ, հարս չան միա ջրամը նայեմ, ես աշկը բրնում էլ մենքը հանում ա վրից։ Գալի նայեմ, նայեմ, ասմա, մի չասկեց է, ժամը կայն էր, ասմա, հա, կայն էր, ասմա, տնաշենի ինչ տնես է, որ չկայնի։ Մեր աղջկան, ասմա, աղջիկ ջան, պսակվում ես, ուրեմ ենց գնաս իրանց տուն, հաջորդ օրվան ես կսկսես նորմալ գործ անել, ասմա, եվ ամ ջան, պարստիկ տնլում է, հաջորդ օրը լուսը բացվում ես, աղջիկը տարի ապկայա մանգալի, չի ճարում, էտմը կեսրարի շորերիս միատ վեկալում է, հաջորդ օրը ոպշում դոշակներն է քանդում, մորթը պակասություն է անում, եթում ես կեսրարի դոշի մազերը կդրտում է, որ բերել եցի դոշակի մեջ։ Մի օր է գալի տենում ես կեսրարը ոպշում հելելա ծառը չի իշնում, տղան ասմ այ պապ ջան, խիչ ես իշնում ծառը, ասմ այս օրը կանիկը ուզում է տորտ թխի, կարող է ձուն պակասություն անի։ Հազը հարս ալնում, սրանք էլ ձմերուկ են առած ալնում, ես ձմերուկը կիսում են ես հարսը գալիս է դանակը խպում այդ մեջտեղի կարմիրը կդրում անում ասմա, ես մեր տունը միշտ ես կարմիրը ես էի ուտում, ենց եմ սիրում, ես կեսրարը ֆռում ասմա, աղջիկ ճան ուներ չի մենք է կլեպի իմար որենք տալի։ Հարս ու կիսուր կրվում են իրար հետ, ես հարսը ասմա, դե հերիք էլ ավելի կյանքս կերար չես թողում մարդազատ շնչի։ Եկե կիսուրն ասում, հա, էդ էլ իմ լավությունը, հա, որ քեզ տուն բերեցի, աղջիկ չէ, իր անունը փրկեցի, ձեն չհանեցի, չմատնեցի, մեկ էլ տղեն կովի սենյակից գալի ասում, չհասկացա ասում, բայց ես դրա մասին նոր իմանում։ Ազա հարս եմ բերում տուն, ես կիսուրը առաջորդ խրատներն է տալ, էլի, դրվածքը ոնց պտիրնի, ասում, լսի հարս, ուրեմ եթե առավոտը հելնես տենաս գլխիս միատ բրոշկա է խպած, ուրեմն աշխատի աշկես չի չերևաս, ասմա եթե տենաս երկու հատ բրոշկա է խպած, ուրեմ աշխատի բաբշի աշկես չերևաս, ասմա եթե տենաս երեք բրոշկա է խպած, լավ կլինի հելնես սուս պյուս էթաս որդ տում։ Սարսի գալի ոտը ոտին կծում դնում է սեղանի վրա, ասմա ուրեմ լսի ինչ եմ ասում կիսուր մայրիկ, եթե առավոտը հելնես տենաս այս նույն դիրքով նստած եմ, ուրեմ իմացած էլի, որ թեքած ունեմ քո օրենքների վրա։ Մարդու կնիկ նստած ացուտելուց են ելնում, մարդը կնգան ասմա, կնիկ են աղը բերելի կողնուց, ասմա դե լավելի հոգնած եմ ասմա ոպշը, դե լաշկը կծմա տենում է, հեռախոսը մոտը չի ասմա ուրեմ կողնին աթողը, SMS-ը գրում, SMS-ի ձենը գալիս ես, կնիկը վազմա կողնի, SMS-ը բացմա տենում է գրածը, քանի կողնին ես աղը հետը բեր։ Գիշեր ես կնիկը մարդուն ասում է, ես խուլ էի, կույր էի, եպ ամուսնանում էի քո հետ, ասում է, բա տենում ես, ասում է, ինչ հիվանդություններից եմ քեզ բուժել։ Սուպերմարկետում ոպշում մարդը կնգան կորցնում է, տալիս է տենում մտ կարճակած աղջիկը կանը, ասում է, ուրիկ ջան, ասում է, կլնիմ 5 րոպե խոսանք իրար հետ, ասում է, լավ չես, հեռու գնա, ասում է, չէ պրոբլեմ կա, դրա համար եմ ասում, ասում է, ի՞նչ պրոբլեմ, կնիկս կորել է, մի քիչ հետդ խոսեմ, ասում բայց էդ ինչ պատի է փոխի, ասում է, այսա գետնի տակից եք կտնվի։
Մարդու կնիկ նստած է նրնում մեկ էլ երեխին ասմա պապ, ասմա ինչ, մապապ, ասմա ինչ, ասմա պապ, արա ասմա ինչ, արա խոսա ինչ, ասմա այ ոչ խար մեր երեխին իրա առաջի բարն ասում. Ասերը մտնում ատուն տենումը ոպշում սախ սպիտակ փոշիա տաննչ, ասմա արա այլ ակոտ, ես իշ փոշիա, ասմա պապ ջան կակայինա, արա ասմա մի խապի արայի համբալ, ասմա էլի կնգատ համար խմորեղը ներթխում այ պալաս. Մարդը գալիս է տուն կնգան, ասում որ կնիկ ինչ կա ուտելու, ասմա ոչ մի բան, ասմա բայց երեկը լեր նույնից, ասմա հայ երկու օրվա համար է սարքե։ Ասմա արդը գալիս է տուն կնիկ, ասում որ լսի դու սեքս չես ուզում, ասմա աղջելի ուտելու բան չես սարքե։ Ասմա արդը կնգան, ոպշում կնիկը մի հարա ալում էլի բեսամ, ասմա կնիկ, ասում որ դու ոտ չունենա էր կոշիկ կա ակներ, ասմա դու իմար չես խի պտի ակնեի, որ ոտ չունենա։ Ասում է բախի ես լիվ ակնում որ է։ Մի խոսքով եսքանը ժողովուրդ, չենք մորանում բաժանորդագրվել և չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն։